Ասեմ շաբաթվա զարմանքը։ Այսինքն ներողություն սխալած, զարմանք չէ։ Ավելի շատ արդեն օրինաչափություն է։ 23 տարեկան տղան նշանակվել է Երևանի Գայազորի դատախազ։ Գիտեք, այդ որ միլիոնատերը դա ոչինչ։ Մնականա, պետք է միլիոն ուննա։ Կյամ եմ բարեկանն ես։ Այդ միլիոնները ոչինչ, բնական է, հայերը մի տեղ աշխատել, որտեղ կրնի դա, որտեղ ինքը 23 տարեկանում այդ հանճարեղ պատանին չէր կարող միլիոններ ունենալ, բնական է, չէ։ Երկրորդ, 23 տարեկան հասակում այսօր ծանոթացա դատախազության հետաքրքիր մի հայտարարության, որ օրինաչափ է, օրենքը չի սահմանափակում տարիքը։ Այսինքն, եթե երեխան այդ հանճարը ավարտեր, ասենք 18 տարեկանում համալսարանը, կարող էր 18 տարեկան դատախազ նշանակվել նման հոր և բարեկամի պայմանում։ Հիմա ով է բարեկամը, ասենք անցնեմ բարեկամին։ Ես ասացի այդ տղայի հետ ոչ մի առաջություն, կապ չկա, ընդհանրապես չի կարող իր ծնողի հետ։ Ուղղակի հետաքրքիր է բարեկամը, որը տարիներ շարունակ մեզ սուտ ասել, ստել է։ Երբ մենք խոսում ենք Սերժ Սարգսյանի մասին, նա իմ հետ զուգահեռ խոսում էր, բայց ես այդպես էլ պատգամավորչի դարձա, ինքը երկու անգամ Սերժի ժամանակ պատգամավորին գրանցեց։ Օրը սկսում էր Սերժի բարեկամական կապերով և ավարտում էր նրանով։ Իհարկե տեղ-տեղ էլ ուրիշ բաներ էր ասում։ Հիմա ինձ ստիպում ասա, որ ես Սերժին սկսեմ պաշտպանել։ Այն մարդուն, որ ատելով ատում եմ մինչև այսօր, ստիպված եմ համեմատության մեջ արձանագրել, որ նա այդ զզվելի քայլերը չէր կատարում, ինչ սա է կատարում։ Ինչ է նշանակում սա, լավ, հասկացանք, Ժողջ ջանը հպարտ քաղաքացու մի հատվածը ձայն տվեց, հոգարակը չնգան կացգովի։ 23 տարեկան երիտասարդը, որ ընդհանրապես դեռ գաղափար չունի ինչ բան է կյանքը, հլը նրան խորցություն է հարկավոր, նա մարդկանց բախտի հետ է խաղալու վաղը միսօրը։ Չհաշված հիմա ասեմ 23 տարեկանների թե 73 նույն բանն է, բախտի հետ խաղալու են, որտեվ մի մարդու քմահաչուկով է գործում անվտանգությունը, ոստիկանությունը, դատախազությունը, ցանկացած ուժային մեկ մարդու կամքով, այդ մարդն էլ էլի ինտեր փորձ չունի։ Բայց ո՞նց անենք մենք հպարտ քաղաքացու հետ։ Ասել եմ մի անգամ էլ կկվեմ, այդ մարդը ունի 7 մարդու ընդհանրը փորձառություն կառավարելու։ Ես 10 ամսում էլ դրեց հերը ընդհանրապես անիծեց ամեն ինչի։ Հեսա հերթով բարեկամները ի հայտ են գալու։ Սա էլ ինչ-որ կնոջ մորքուրի թոռ ա գալու, ինչ ա գալու, կրակը չեն կնգել ձեր ձեռքը։ Հա, տարար, ասում են կնոջներ տարելա կառավարությունում ընդեղ սենյակներ ա տվել, որ ընդեղս ղեկավարի։ Ես հպարտ քաղաքացի մի օրս զզվի չէ ես ամեն ինչից։ Ինչու ենք մենք մարդկանց բախտը կապում 23 տարեկան տղայի հետ։ Այդ տղան պետք է խելք ուներ, ասեր, չէ, բորակուր, սպասի էլի, մի քիչ համբերի, մի երկու տարի համբերեք, նոր գնամ պաշտոնի, որ իմանամ ինչ եմ անելու։ Վաղը այդ տղան լուրջ հարցեր է լուծելու, պետությունը ներկայացնելու, նախականությանը դեմ է գնալու, ճառեր է ասելու այդ հանճարեղ պատանին։ Լավություն էր ուզում մորաքրոջ աղջիկը աներ, թող աներ, թող մի քիչ փորձ բերեր, ոչ մարդկանց գլխին պատուված չդարդար վաղը, ոչ թե որ ինքը վատ մարդ է, ոչ, չեմ ճանաչում ինչ մարդը, ինչ են դաստիարակել այդ տանը։ Ամեն հավանականությամբ նկարից ոչ մի վատ բան ասել չեմ կարող։
բայց վատը նա է որ այս Նիկոլի ասած խնամի բարեկամ ծանոթը հե մաման լացացրել է արդեն իր ասածների այն ինչու մեղադրում էր Սերժին այսօր ինքը հերանից էլ է դրա նայեք ողջ այդ մեր ազգային ժողովին այդ պատկերին մի հատ նայեք Են ԼԳՏՊ-ը մբտը դրանք չեմ ասում, ջանդամ իրենց հերնել անիցս։ Ընդհանրապես նայեք։ Էսա խոսալու են, չէ՞ մարդիկ, էսա դրանք մեր ԱԺՆ-ն են ներկայացնում։ Ոչ տարիք չունեն։ Փորձ չունեն։ Հիմա էլ որոշել է ձեր քառնի հպարտ քաղաքացուն։ 23 տարեկան դատախազով։ Երևանը Հայաստանի 2/3-ն է։ Ի վերջո։ Պետք է հաշվի առնել։ Այդ Մաշաձյանը դե պարզ է։ Հիմա նրա անձին չանցն է։ Պարզ է, չէ՞ ինչի է դարձել առաջի տեղակալ։ Ինչպես որդին դարձավ Կայազորի դատախազը, այնպես էլ ինքն է դարձել առաջի տեղակալ։ Պարզ չի դա ինչի։ Բավական չէր նա, որ իր բերանով այնպիսի մի բան ասեց, որ նույնիսկ այն խելագարները ցնցվեցին նորքում։ Հասված ձեզ ստուգում են, որ ոսկի չբերեն հանգարտին տան։ Եա։ Իսկ որ ոսկին բերեցին, տուն տվեցին շատ, այն կիմանալու։ Հետո ձեզ ստերով կերակրվում է հպարտ քաղաքացին։ Մենք նայում ենք դեպի պատերազմ։ Որ հանկարծ այդ պատերազմը իրականություն դարձավ ինքը ինչ անելու։ Մենք չենք հասկանում դա որտեղից է գալի, որ գրասենյակներում է դա ձևակերպված արդեն պատերազմը։ Այնպես որ նույնիսկ արդեն զզվանքով եմ ասում ես ամեն ինչը, զզվելով եմ ասում։ Այսպես չի կարելի։ Մի օր այդ քու պաշտպանների 50%-ը, 40%-ը կհասկանան ինչով է զբաղված։ Դու տես նշանակումներ արա խելքից դուրս։ Հետ տեսնանք ինչ ես անելու։ Անհարմար է, չէ՞։ Ինչու եմ ասում Ռոբերտ Քոչյանի հանդեպ էս ամեն ինչը ուղիղ վենդետա է, ուղիղ։ Բայց չէ որ երթվում էր հպարտ քաղաքացուն։ Վենդետա չի լինելու։ Ուր է աղվան Գառնիկիչը։ Այն մարդը, որը 135 հոգու մտցրեց խցերը, բանտախցերը մտցրեց։ Հլա դու բարով խերով փախար մի քանի հոգու հետ։ Հա դու չէ առանձին փախար։ Բա մենք ինչի՞ գրացինք նստեցինք ստից։ Ոչ մի բան չարած, մարդիկ գնացինք 135 հոգի մարդ նստեց, ասում եմ մարդի մեկը բացված է։ Դու լուրջ ես ասում դու որ բացված է։ Բա որ մարդի մեկը բացված է, աղվան ինչի է դրսում։ Բա որ Մաշաձյանը քու բարեկամը չի, կինը տասում է որ ներողություն կինը չէ, կնոջ խոսնակը։ Ասում եմ որ Մաշաձյանը մի անգամ է հանդիպել վերջի 23 տարում։ Դե ընդհանրապես պատահական թաղման ժամանակ։ Բայց ո՞ս դարձավ առաջի տեղական Մաշաձյանը։ Մաշաձյանը Խաչրան Գագոյի աշ ձեռքն էր։ Ինչի Գագոյի մասին ծպտուն չկա ընդհանրապես։ Ընդհանրապես։ Ինչու աղվանի մասին ծպտուն չկա։ Աղվանը որ ստորագրում էր մեր այդ կալանքները։ Քուննելա ստորագրե ոչ բարովի փրթե։ Բան չի աղվանի մասին ընդհանրապես ծպտուն չես անում։ Հիմա այս հպարտ քաղաքացու վրա նստած 40 տարվա վերակույով հպարտ քաղաքացին քեզ շալակա ստանում է։ Հասկացանք էլի։ Բայց ի՞նչ էր խոսում այդ ամառանցի մասին։ Թե ովքեր են դեռ ապրում։ Բայց ինչ էր ընդհանրապես խոսում Սաշիկի, ես ստիպված եմ ես նորից կրկնել, որ հպարտ քաղաքացու գլուխը մտնիսը։ Ինչ էր 842 միլիոնի մասին խոսում։ Դա հերիք եղավ էլի։
հիմա էլ խելքից դուս բաներ է ասում։ Այդ ինչ որ դու ասում ես, ասել է 33 թվականի աշնանն է Բուլգակովը։ Շան սրտի մեջ Պրեաբրեժենսկու իր հերոսի վերանով ասում է հետևյալը։ Ասում է ռազրուխը ունի գալավախ։ Նկատի ուներ այդ նոր իշխանություններին ախմախ, որոնք իշխանության են եկել և զուքանը միասնում են ննջասենյակին։ Շան սիրտը կրկնվում, ասպա բավական է ուղիղների մեջ, ընդեղ մի քիչ խմբագրելը, ինչ ինչ խմբագիրա, չէ աշխատը մի քանի տարի։ Ասպա այդ պետք է այդ գլխներից անեն աղկատությունը, յա, լուրջ ես ասում, ինչ կա չկա քցի հպարտքաղաքացու վրա, հա աղկատ, գլխներից անեն արդեն փորներ կուշ կլնի, 800,000 մարդուս մեծամասնությունը կովերը մորթումա, որ նպաստանա 15-16,000 դրամ, հա, դու այդ 15,000-ով ես ապրում ես որ, հպարտ քաղաքացիների հպարտագույն վարչապետ, ինչի աղվան նստած չի, ինչի քննությունը, նախաքննությունը ինչի չի զբաղվել աղվանով, որը մեզ հենց էնպես, որտեր մարդասպաներ խուս մցրեցին, ընդեղ մեզ դիմավորեցին, դու էլ բարեհաջող փախար, լրիվ չեմ ասում հələ ոնց փախար, հետո այդ որ դու ասում ես ես փախա բանը սպարտ քաղաքացին լսում է, դա մի քիչ ուրիշ ձևի է եղել, ինչպես է եղել, հենց հիմա ասեմ թե հետո, հետո կասեմ, հետո ի՞նչ, հիմա զեկուցելու եմ եմ, ուրեմն ավարտում ես, հիմա ի՞նչ անենք ես սպարտ քաղաքացու հետ, ո՞նց անենք, ո՞նց վարվենք։ Եվ մի կարևոր բաներ պետք է ասեմ, այստեղ գալուց առաջ մի հատ աղջնակ մոտեցավ, ինձ ասաց, որ ես զգուշանամ քու օգնականից, նրանք ինչ որ երկու աղբեր են, ես էլ հորը ճանաչում եմ, ո՞ւմ օգնական, Նիկոլի, ձեզ ասեցի, այո, հիմա, չէ, այդ դու զգուշացի, խուզակեր դու ստից, ասա որ քեզ ոսկի չբերեն, քեզ ոսկի բերողը տուն կբերի, հետո այդ ոսկի բերողը պատական մարդ չի, դու քո ԿՊԱ-կաններից բացի մարդ չես ընդունում, քո նախարարը մի շաբաթ սպասում որ քո մոտ մտնի, դրա համար պետական ինստիտուտները ոտի տակ ես տվել, այդ խելքով երկիր չի կառուցվելու, ինչ վերաբերում է այդ օգտականին, ուրեմն տղա ջան, լսի քե Հայկո Հովանեսյանն է, ուրեմն լսի ինչ եմ ասում քեզ, քո կարծքով ում էդ մանես գալի ես չեմ անում, որ կլաննա, այդ ինքն էլ չի մանում, որ կլաննա, ինքը գիտի, և ապացույց ունեմ, որ ինքը գիտի, 4-5 տարի առաջ մեկը դուք կիմանաք դա, Ռուսաստանից ելույթ ունեցավ, Սերժ Սարգսյան ինչ ասես չասես, Սերժ, ես քո սենցը, Սերժ, ես քո նենցը, Սերժ, ուրեմն, լավ, այդ բառը չասեմ, ասում եմ, այդ կան Սերժի հանդեպ տենց զգացմունքներ ունենալով հանդերց, ին դուրը չեկավ, ես անջատել եմ, ինչի վեր չեմ լսել, լսում ենք ընկերոջս հետ, ես ասեցի, որ ես այս Սերժը կհասնի նրան, որ ես տղան նեղրություն խնդրի, ես այդ օր մեր, այդ օրը ես հաղթեցի, որտեղ աս նա ներողություն խնդրեց մեկ շաբաթ հետո, նման մի կենթանի է, այդպես եմ անվանում այդ տղային, որտեղ այն լուրտանքը, որ ինքը թափեց 45 րոպե սրա գլխին, նա իր անկ չուներ, չնայած հերոսի, իտաբեցու նրա հերոսի համարը տվեց, ուղարկի քո մարդկանց, ես հետները սենց կվարվեմ, նենց կվարվեմ, ես կանեմ, ենք կանեմ, ես ասեցի էլի, ասեցի մի շաբաթ հետո կհաստի գողականներին ու ներողություն խնդրի, բայց սկալվեցի երկու օր հետո խնդրեց ներողություն, ասեց այդ ինչ որ ասել եմ, իմ մայրնա,
իր սեփակը մոր է նույնիսկ հավես։ Դա լիգմա մի դեպքում, երբ որ նա ասում էր, որ երկու տղա ունի, երբ որ առևանգում են զավակին, զենքը դնում են գլխին, ու ասում են խոսը, հակառակ դեպքում այդ տղան, այդ Վալերան, աչաջրցի, միայն սկիզբը ասեմ, թեթև ասեմ, թեթև, իրապես չէ, ասես ես հեքուպես շաշեմ, իրանք նույն հողու ջուրի մարդիկ էին, որտեղ բարեկամներն էլ գիտեր, երկու օր հետո ասես, որ ինչ որ ասել եմ թագավոր ջան, իմ մամանա, ես ուղակի ձեզ ասում կապը հանցագործ աշխարհի հետ, ժողովուրդ ջան, ես ձեր իշխանությունը ոչ մեկին չեմ տա, ինչ ես տալու, այդ ժողովուրդ ջան իշխանությունը որ տաս, Սև ու Կարմիր Խավիերը հացի վրա կսած կարակով, այդ էլ պետք է տաս, այս ժողովուրդ ջանի խաթր է, սա պահում ամեն ինչ, այս ծրագիրը այնպես է գրել, որ ժողովուրդ ջանը վաղի մյուս օրը ոչ մի հարց չունենա իրեն տալու, ոչ մի հարց, այն որ ասում են թիվ չկա, ջանդապ թիմը լինի, բաժակաճառից այն կողմ խոստում էլ չկա, այն մեկը խապեց օրինակ, դասական, այս օրինակը շատ սիրուն օրինակ է նրա համար, ուրեմն ծրագրի մեջ գրեց, այս նախորդ ընդունությունը, երկու ընդունությունն առաջ, ծրագրի մեջ գրեց, որ թոշակները բարձրացնելը երկու անգամ, այս թոշակառուները ում էդ ով հանդիպում էր ասել պարոն Եղազյան, մարդը երկու անգամ թոշակը բարձրացնում, երկու անգամ, ես էլ ասում եմ իշու զատկին, բայց երկու անգամ բարձրացրեց Սերժը թոշակները, ինչ արեց, երկու անգամ 1000 դրամով ավելացրեց, երկու անգամը սրանք պատկերացնում են 40,000-ը կպետք է դառնա 80,000, ոնց որ հպարտ քաղաքացին աչքերը արցունքոտ սպասում էր, երբ պետք է այն 800 միլիոն դոլարը ամջապես մտնի բյուջե, և ոնց պետք է այդ 10 միլիարդը հետ վերադարձնեն, և ինչ է սպասում Սաշիկ Սարգսյանին, էլի 6-րդ անգամ կրկնեմ, գնաս Սաշիկ Սարգսյանին ներեղություն խնդրի ծնգաչոք, այդ մարդուն հա վարկաբեկել ես, որ սա կուննա, նա կուննա, նա 842 միլիոնը կուննա, ու ստել ես, որտև ուղիղ հայտարարեցին ազգային ժողովից, որ Սաշիկ Սարգսյանը Կարմիր գծերի և արագաչապերի գործ չունի, ես ես սպասեցի մեկ շաբաթ արձագանք չեղավ, հպարտ քաղաքացիների վարչապետի կողմից դրա համար հիմա հանգիստ ասում եմ, գնա ներեղություն 20, գնա խմի ծովը։ Հրագիրը շատ է քննարկվեց վերջին օրերին, հրապարակման պահից մինչև քննարկման ընթացքում և նաև դրանից հետո էլ շատ է քննարկվում, և գրեթե բոլոր քննարկումներում Կարմիր Թելիպես ասում է այն, ինչ պարոն Եղազարյանն ասեց, թվեր չկան, որ հետո տեսնենք ճիշտ է թե չէ, հստակություն չկա, ճիշտ ասած ես մի քիչ այլ տեսակետ ունեմ այդ ծրագրի հետ կապված, մենք ծրագիր ասելով հասկանում ենք ուրիշ բան, իրենք հասկացել են ուրիշ բան ծրագիր ասելով, որտեղ այն ինչ ներկայացվել է իրականում տեղ-տեղ բավականին լավ բաներ է գրված, որտեղ հասկանալի է, որտեղ շատ անհասկանալի բաներ են կան, ձևակերպումներ կան, այն պարբերությունները, որոնք հասկացվում են, որոնք հստակ են գրված, իրենք բավականին լավ բաներ են, բայց դա ընդամենը հուշագիր է, հուշագրի տեսքով է գրված, ինքը այն ծրագրի չի, ինչ որ ընդունված է ասել կառավարության գործունեությունը, որում 5 տարվա համար, այդ 5 տարին մի անգամ է ծրագրում շոշափվում, կարծեմ մի տեղ կա, որ մինչև 23 թվականը աղքատությունը էապես կրճատել, ինչ է նշանակում կրճատել, ինչով կրճատվել, այդ 1000 դրամով ավելացնել, ոնց որ ասեց պարոն Եղազարյանը, թե ասենք ինչ-որ այլ բան, աղքատության շեմը անցնել կամ որն ենք սահմանելու աղքատության շեմ այսուհետև, որևէ բան այստեղ գրված չի, և ուրիշ բան էլ չի գրված, եթե մենք նկատի ունենք, համարենք, որ սահմանադրությունը թույլ է տալիս, որ ենթադրենք հուշագիր ներկայացվի ծրագրի հետ, ապա այսա ներկայացրել են, եթե չենք համարում, ապա դա նույնիսկ սահմանադրության խախտում է, որտեղ ծրագիր չկա, այսինքն թվերի պակասը, որ ասում են թիվ չկա, այդքան էլ չի արտահայտում, որտեղ այստեղ ինչ ներկայացված է, թիվ չէր կարող լինել, չի կարող թիվ լինել, ասել մենք ձգտելու ենք, որ մարդիկ ավելի լավ ապրեն, դա ինչ թիվ գրել,
գրե 2 անգամ, 3 անգամ, չգիտեմ, չէ՞, դա չէր լինի։ Էնպես որ այս ծրագիրը որպես այդպեսին դիտարկել կառավարության գործունեության 5-ամյա ծրագիր, ես շատ մանրամասն նայել եմ անկեղծ ասած։ Բավականին մանրամասն փորձել եմ հասկանալ, փորձել եմ տողատակերը հասկանալ, բայց կարծիքս այդպես էլ չփոխվեց։ Ցավոք սրտի երկար սպասում ենք այսպիսի ծրագրի, որտեղ այսպիսի այն ծրագրին, որը ներկայացնելու է նոր իշխանությունը, որտեղ շատ մեծ բարերով, մեծ խոստումներով, վերամբաց խոստումներով սկսված այն պահից, երբ որ Հայաստանում տեղի ունեցավ իշխանափոխություն, նույն խոստումներն էին, բայց այն ժամանակ ասում էին, որ ազգային ժողովը խանգարում է մեզ, թույլ չի տալիս, որ մարդիկ դրսում հերթ են կանգնած, ներդրումներ պիտի բերեն, բայց չեն բերում, պետք է ցրել, շատ բազմաթիվ, այդ թվում նաև ես եմ փորձել հրապարակային ելույթ ունենալ, որ չի կարելի այսպես արագ փոխել ազգային ժողովը ցրել, որտեղ դա լավ բանի չի բերում, պետք է պատրաստվել, քաղաքական ուժերը պատրաստվել, բայց ինքը անշուշտ այլ հաշվարկումներ եւ գնաց ցրելու ազգային ժողովը, դրանից հետո ստեղծվեց նոր ազգային ժողով, բայց ելի հիմա մենք լավ վերջապես գուցե արդեն գա այդ ժամանակ արդեն նոր ազգային ժողովում կառավարություն է կազմվում, ծրագիր է վերում եւ այդ ժամանակ կլինի այն ծրագիրը եւ այս ծրագիրը որակապես առանձնապես իրարից չեն տարբերվում եւ հիմա արդեն հստակ որևէ բան ասել, որ կառավարությունը ինչ որ գործունեության ուղիներ է պատկերացնում, ես չեմ կարող եւ չեմ կարող կարծում, որ որևէ մեկը նույնիսկ իրենցից ասի։ Ես սա անվանում եմ պատահական կառավարություն, ընդ որում նախորդը նույնպես, երբ որ անմիջապես կազմվեց վարչապետի փոփոխությունից հետո, սա նույնպես, սա պատահական կառավարություն է, որը չունի որևէ տեսակետ, հստակ ասեմ, ես վիրավորելու համար չեմ ասում, իդեպ ասեմ։ Ես հստակ ասում եմ, որտեղ արդեն 10 ամիս է, նախարարներ են եղել, աշխատել են, ամեն մեկը ներկայացել է որպես, չգիտեմ, հեղափոխական այս ոլորտի, իր ոլորտին, բայց որևէ նախադասություն, որևէ տեսակետ իր ոլորտի ապագայի տեսլական, այդպես էլ չի ասել։ Ես չգիտեմ որևէ մեկին, կարող է լինեն չնչին բացառություններ, ովքեր ընդհանրական ինչ որ բաներ են ասել, մենք ուզում ենք որ լավ ապրեն եւ այլն եւ այլն, էլի այստեղում, բայց հստակ պատկերացում թե այս կամ այն ոլորտը ինչ զարգացում է ունենալու, վաղը ինչ պետք լինի, ինչ ուղղությամբ է ինքը ուզում տանել եւ ինչ է մեզ սպասում այդ ոլորտում, ենթադրենք 1 տարի հետո, 3 տարի հետո, 5 տարի հետո, նույնիսկ կարող էին ֆանտաստիկ ծրագրեր առաջարկել, ասել ես սա եմ պատկերացնում, բայց ցավոք սրտի մեր հնարավորությունները այս պահին դրա 1%-ն է կամ 10%-ն է, սա եւս չի եղել։ Այդ իմաստով եմ ես ասում, դա պատահական կառավարություն, որտեղ չի կարող նախարարը չունենա պատկերացում, թե ինչպիսին պետք լինի իր ոլորտը, նույնիսկ ֆանտաստիկ պատկերացում, որը պահանջում է ենթադրենք ներդրումներ, չգիտեմ ինչ։ Այդ իմաստով պատկերը շատ տխուր է։ Ես ուզում եմ ընդհանրապես մի քանի թեմաների մասին, որոնք ես շատ կարևորել եմ, դուրս բերել։ Առաջինը, որ ասենք, հանդիպեցի եւ զարմացա, դա ինչու՞ դա առաջինն եմ ասում, որովհետեւ ես դրանով երկար ժամանակ զբաղվել եմ այն տարիներին, երբ աշխատել եմ պետական համակարգում, դա տարածաշրջանային համագործակցության խնդիրներն են։ Ասենք, չի կարելի 21-րդ դարում այսպիսի պայմաններում Հայաստանի, այն պայմաններում, ինչ հայտնվել է ինքը, թշնամական երկու կողմից երկրներ, թշնամական տրամադրված, բոլոր տարածաշրջանային ծրագրերից դուրս մնացած, ոչ մի ծրագրում տարածաշրջանում բավականին լուրջ բաներ են կատարվել եւ մենք միշտ դուրս ենք մնացել, հանկարծ հիմա գրել ծրագրում 5 տարվա, որ Վրաստանի եւ Իրանի հետ բարիդրացիական հարաբերություններ հաստատել։ Այսինքն ինչ պետք է անենք, եթե դա չգրեիք։ Վրաստանին պատերազմ պետք է հայտարարեինք, Իրանի հետ սահմանը իրոք պետք է փակեինք, եւ հետո մյուս կողմից հասկանում ես, եթե մարդը ասում է սահման փակելու մասին խոսում, ուրեմն բարիդրացիական հարաբերությունը դա արդեն առաջադեմ քայլ է։ Տարածաշրջանային համագործակցության, տարածաշրջանային որևէ ֆորմատ ձևավորելու ուղղությամբ որևէ խոսք չկա, այնինչ դա օթի պես Հայաստանին այսօր անհրաժեշտ է։ Չի կարելի ասենք խոսել ծրագրում, ասել որ մենք պետք է ամեն ինչ անենք, որ բանակը արդիականացնենք, ուժեղացնենք, զորացնենք, բայց մյուս կողմից ասենք գեներալիտետի դեմ, սպայի դեմ, ասենք ճնշումների, հետապնդումների մեխանիզմներ կիրառել համատարած, ընդ որում հրապարակային, նույնիսկ քննությունները չեն գնում, ենթադրենք միայն ասենք, ենթադրենք լավ քննությունը գնում է, դրանք բոլորը գնում են հրապարակային, ճնշումներ գեներալիտետի հետ, սա շատ վտանգավոր է պաշտպանության, Հայաստանի անվտանգության համար, շատ վտանգավոր է։ Չի կարելի ասենք խոսել սոցիալական
վիճակի մասին, մարդկանց բարելավելու աշխատատեղեր ստեղծելու եւ զուգահեռ, ասենք, չգիտեմ, հազարավոր մարդկանց, ընդ որում բավականին լուրջ մասնագետների աշխատանքից պարզապես ազատել։ Մեկին կրճատելով, մեկին ասելով, որ դու նախորդ ռեժիմի ժամանակ ես աշխատել, մյուսին ասելով, որ դու չգիտեմ, մերը չես եւ այլն եւ այլն։ Այս ձևով հնարավոր չի այդ հարցին հասնել։ Հնարավոր չի խոսել տնտեսական հեղափոխության մասին, երբ որ որևէ ծրագիր, որևէ հստակություն այդ ուղությամբ չկա։ Ես հստակ ասել եմ մի անգամ, ես ասա, Հայաստանում տնտեսական հեղափոխություն եղել է 2000-ական թվականներին, հեղափոխություն բառը չեմ հասկանում, ինչպես ասած։ Տնտեսության մեջ հեղափոխություն լինում է, երբ որ ենթադրենք, չգիտեմ, ասում եմ ֆորմացիայից ֆորմացիայի։ Տնտեսական քնիշկաձև զարգացում Հայաստանում եղել է 2000-ական թվականների սկզբերին Ռոբերտ Քոչարյանի օրոք։ Փոխանակ, ասենք, անհիմն բանտում պահելու, կարելի է գնալ խորհրդակցել նրա հետ, թե իսկ ինչ անել, որ ենթադրենք նորից գանք մենք այդ մակարդակին հասնենք, տնտեսությունը մի քիչ զարգանա։ Չի կարելի խոսել ենթադրենք այնպիսի արդարադատության, այնպիսի համակարգի, արդար համակարգի, չգիտեմ, մարդու ազատության, մարդու իրավունքների պաշտպանության մասին եւ միևնույն ժամանակ ասենք, ասել, որ մենք հասնելու ենք անցումային ինչ-որ շատ կասկածելի մի գաղափարի, անցումային արդարադատության, անցումային արդարադատության, որը պարզվում է, որ ամեն անգամ, երբ որ ինչ-որ մեկը խոսում, սկսում է պաշտպանել, փորձում է հրկել անկյունները, սուրանկյունները, հետո որևէ մի քիչ ավելի բանիմաց մեկը խոսում է այդ մասին ներսից, կառավարությունից, պարզվում է, որ հենց այն է, ինչ որ հասկանում ենք մենք, անցումային արդարադատություն, որը փաստորեն փոխարինելու է դատաիրավական համակարգին։ Չի կարելի դատավորի վրա ճնշումներ բանեցնել, ինչը անշուշտ բոլորս գիտեն։ Տրոյկան է, տրոյկան է, տրոյկան։